շակացում մեծարգո նախագահող հարգարժան պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, ծեսեմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզում իրականացվող ծրագրերի եւ միջոցառումների վերաբերյալ ընդառնուր տեղեկատվություն։ Ելույթումս փորձելու եմ ներկայացնել, թե Ինչպես արտածում 2022 թվականի բյուջեն Հայաստանի հարավutian մարզերում մասնավորապես Արմավիրի մարզում եւ իարք եկփորցեմ ներկայացնել նաեւ առարկայական օրինակներ։ Եվ այսպես 2022 թվականի բյուջեի նախագծում կառավարության կողմից նախատեսվել է մարզերի համաչափ զարգացման քաղաքանակությանը համաուժ համայնքների տնտեսական եւ սոցիալական ինտեգրացվածների զարգացման ուղղված տարբեր ոլորտային ծրագրերի եւ միջոցառումների իրականացման համար պետության մասնակցություն որի չափը ցամավել է 18 միլիարդ դրամ այստեղ խոսքի հիմնականում վերաբերում է սուբվենցիոն ծրագրերին կառավարության համաֆինանսավորման ծրագրերին եւ ես կարծում եմ որ Արմավիրի մարզը այս տարե վերջին ունենալով արդեն խոշորացված միացված համայնքներ մեծ հնարավորություններ ունենա եւ գումարային եւ մասշտաբային եւ քանակական առումով նախորդ տարիների համատացամ դերազանցել ծրագրերի հայտերի թիվը արդեն գալիք տարում

որոնք նպաստելու են գյուղատնտեսության ոլորտի արտադրունավետության աճին եւ գյուղատնտեսական արտադրանքի ցավալի ավելացմանը։ Խոսն այստեղ շուրջ 23000 հաշառու հանդիսացող գյուղացիական տնտեսության եւ 10500 հեկտար հողատարածքի worokman վարելավման մասին է։ Բյուջեի նախագծով Արմավիրի մարզում նախատեսում են worokman համակարգի վերակառուցման ու արդյունականացման ուղղված հետեւյալ ծրագերը եւ միջոցառումները մասնավորապես խորքային հորի վերակառուցում մոտ 50 միլիոն դրամի շրջանակներում հետեւյալ համայնքներում՝ Բամբակաշատ համայնքի, Մյասթիկյան համայնքի, Շենավան եւ Գետաշեն համայնքերի խորքային հորի վերակ, վերակառուցման նպատակով։ Գետերի եւ հեղատարի տեղամասերի administration եւ macroman աշխատանքների համար նախատեսվել է շուրջ 156 միլիոն դրամ ամ այդ թվում շուշ 1 կիլոմետր մեծամորի հեղատարի հունի մակրման եւ 150 մետր ապապատնեշի բարձասման համար շուրջ 800 մետր երկարությամբ հատվածում մեծամոր գետի ապապատնեշի բարձասման համար եւ Երևան-ដաշատ համանքի Արաքս գետի ապապատնեշի արկելաթմբի բարձասման համար իդեպ նշեմ որ մեծամոր եւ արաքս Գետերի ապապատնեշների բարձրացման ծրագին երկար տարիներ են սпасել նշված հաքից, եւ հարակից համայնքների բնակիշները, որի իրագործումը զերսկպայտ նամերձ եւ յուղատնտեսական նշանակության հողատարածքերը կանանային վարունների հետևանքով առաջացող հեղումից։ Արցան ճաշտավարում, մասնավորապես յուղատնտեսության առումով, փող կապած Արարատի եւ Արմավիրի մարզերում նախատեսում են իրականացնել, որովհետեւ յուղատնտեսության զարգացման դրամաշնորհային ծրագիր, ժամանակակից բանջնեն համապատասխան ռոբոկման համակարգերի ներդրման եւ զարգացման աշխատություն 373 միլիոն դրամի շրջանակներում եւ յուղացիական տնտեսվարողերին տեխնիկական աջակցություն 187 միլիոն դրամի շրջանակներում։ Անհոփելով 2022 թվականի բյուջետային տարում յուղատնտեսության ոլորտում նախատեսված ծրագրերով միջոցառումները, ցանկանում եմ ներկայացնել նաեւ վերջին 4 4 տարվա կտրվածքով

հասնելով 1184 հեկտարի, կաթիլային համակարգով որոփող հատարածները երբա պատկվել են, հասնելով 3068 հեկտարի, հակակարգտային ցանցերով պաշտպանված հողատարածները կրկնապատկվել են, հասնելով 155 հեկտարի եւ սառնարանային տնտեսությունները կրկնապատկվել են, հասնելով 25000 հեկտարի։ Նշեմ նաեւ, որ Արմավիրի մարզում ցանկատարությունները 2021 թվականին 2020 թվականի համատությամբ ավելացել են 300 հեկտարով մենք նկատում ենք այս ծուսանիշների աճը միտում։ Կրթության եւ մշակ, կրթության, մշակույթի եւ սպորտի ոլորտը նախարարը անդրադարձավ նաեւ մի քանի ծրագրերին, որոնք իրականացվելու նարմավիրի մարզում եւ սփորտում ավելի առաջարկական ներկայացնել։ Արմավենի մարզպետարանի ինքնակառավարչական գործող թվով 111 հարակիցական ուսումնական հաստատություններում հարակիցության իրականացման նպատակով նախատեսվել է կառավարության կողմից 8 միլիարդ եւ 500 միլիոն դրամ, որոնé առում է նախադպրոցական կրթությունը, տարական, հիմնական եւ միջնակարգ ընդհանուր կրթությունը, եւ իհարկե 47 միլիոն դրամ նախատեսվել է հարակիցական դպրոցների մանկավարժերին եւ դպրոցի հասակ երեխաներին տրանսպորտային ծախսերի փոխհատուցման նպատակով նշեմ որ արմավիրի մարզում գործում է 6 ավակ դպրոց, որից սեյսմիկ անվտանգության առումով խոցելի համարվող 8-րդ ավակ դպրոցը Հայաստանի հանրապետության կառավարության եւ Ասիական զարգացման բանկի համաֆինանսավորմամբ լայն թափով վերակառուցման աշխատանքներ ընդնանում այս պայն։ Նույն ծրագիրում ներգրավված են նաեւ մարզի 4 ինքնակերտական այլ ուսումնական հաստատություններ, որոնցից ծախսերում ընդնանում են վերակառուցման աշխատանքներ, փարակարում, ծրագիրը մեկնարկային փուլում է, իսկ ճերարփիում եւ մրկաշատում ավարտին են մոտենում նախագծա նախահաշվային աշխատանքները ինչպես գիտեք մշակվել է ուսուցիչների այլընտրանքային կամավոր ատեստավորման համակարգ, որը կկործի պարտադիր ատեստավորումը, ատեստավորմանը զուգահեռ եւ ուսուցիչների աշխատավարձի բարձրացմանը հնարավորություն կընձերի նախատեսում է 3 տարվա ընթացքում ուսուցիչների ավելի քան 41% դոքոս, ավելավ վճարակստանա, եւ որը հնարավորություն կընձերի ուսուցիչների վարձատրությունը մտածնելու երկիմիջին աշխատավարձին։ Այս նպատակով ուսուցիչների վերապատրաստման համար նույնպես նախատեսվել է ֆինանսական միջոցներ 31 միլիոն դրամ։ Իսկ ատեստացավորման միջոցով որակավորում ստացած ուսուցիչների հավելավ վճարի դրամադրման նպատակով նախատեսվել է շուրջ 10 միլիոն դրամ։ Դպրոցը ահա կերախաների ցննդով ապավում ծրագիր 2022 թվականի սեպտեմբերից ներդրվում է նաև Արմավիրի մարզում որի արդյունքում Մարսպետանին ինքնակառավարական հարակրտական դպրոցների եւ տարական դասարաններում եւ նախակրտարաններում ընդգրկված շուրջ 10-6000 երեխա Կապաովի սննդո։ Այլ կարևոր ծրագրեր կրթության ոլորտում նոր մարզադալիշների կառուցման նպատակով նախատեսվել է 1 միլիարդ 300 միլիոն դրամ, մասնավորապես Արմավիրի մարզի Արտիմետի միջնակարգ դպրոց, Արագածի միջնակարգ դպրոց, Վաղաշապատի համար 7 դպրոց, Ջամֆիդայի եւ քաղաքարմավիրի համար 6 միջնակարգ դպրոցներ նշվում որ հարավպետության մարզերում սովորող սովորողների փոքր համակազմ ունեցող դպրոցների մոդուլային շենքերի կառուցման ծրագիրը մտկրված է նայավ արմավիրի մարզի արգինայի միջնակարգ դպրոցը որի աշխատանքային շինարական աշխատանք շինարական փուլում է գտնվում այս պահին մարզական օբյեկտների շինարարության ծրագրով արմավիրի մարզի ժառաթ համայնքում Սիմոն Մարտիրոսյանի անվան ցարամարտի մարզադպրոցի կառուցման համար նույնպես նախատեսվել է 500 միլիոն դրամ Մաշակութի պահպանման եւ զարգացման նորաց միջոցառումների շրջանակներում հուշարձանների ամրակայում, նորոգում եւ վերականգնում ծրագրով Էջմիածնի շրջանի Այգեշադ համայնքի ղեկավարի ժեկեղեցու վերականգնման նպատակով հատկացվել է 18 միլիոն դրամ։ Նախատեսված է նաեւ ազգային փողային եւ լարային նվակարանների ուսումնանպատակով մարզի եյաշտական եւ արվեստի դպրոցներում սովորողաների ուսման վարձի փոխհատուցում։ Գետակառուցվածքների զարգացման ոլորտում միշակ ծրագրեն նախատեսված նախատեսված է մարզային նշանակության 46 կիլոմետր ընթացիկ նորոգման եւ 113 կիլոմետր զեմերային պահպանման համար ծախսեր նշեմ որ մեկ այլ ծրագրով նաեւ նախատեսված է արմավիրի կեղտաջրերի մաքրման գայանի գառույցում Այսինքն որ ա, այն ծրագերը, որոնք նախատեսվել են 2022 թվականին, սակայն հնարավոր չի իրականացնել պետական բյուջեի հատկացումների միջոցով, գինակ իրականացվան տարբեր այլ գիրատեյցությունների, հիմնադրամների եւ միջազգային դոնոր կազմակերպությունների ծրագեր շրջանակներում։ Օրինակ՝ կարող ենք վերցնել Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը, որի համար Արմավիրի մարզի համար նախատեսված է 3 միլիարդ դրամ։ Անգծեմ, որ Վերանոշալ Վերոնոշալ ծրագրեն ամբողջությամբ չեն արտածոլում եւս մեկ անգամ 2022 թվականի համար Արմավիրի մարզում տարբեր ոլորտների yeah. մասով спаսվող աշխատանքները, որոնց մասին առավել հստակ տեղեկատվություն արդեն դրամադրենք մեր ազգաբնակցին եւ շահագրգիռ կողմերին 2022 թվականին։ Անփոփելով խոսքս, ցանկանում եմ շնորհակալություն հայնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը, իդեմնս Վարչապետի ազգային ժողովի Արմավիրի մարզին ծուսաբերաս Մշտական ուշադրության եւ ներմարզային խնդիրների լուսման հարցում շարունակվող աջակցության համար։ Շնորհակալություն։